Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ տեղափոխվում ենք Թատեր աշխարհ։ Մայիսի 21-ին Կոնստանտին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի բեմում սպասված բեմադրություն կլինի։ Երազանքի պահապանները մյուզիկլը ձեզ կտեղափոխի հեքիաթային աշխարհ, որտեղ ամեն բան հնարավոր է։ Այո, եւ այդ հեքիաթային աշխարհ գնալու են ոչ միայն երեխաները, նաեւ սիրով կգնան նաեւ մեծահասակները, որովհետեւ հենց այս պահապաններն այսօր մեր հյուրն են։ Ձյան Ավետիսյանը նախագծի հեղինակ եւ պրոդյուսեր եւ իհարկե Արսեն Ազիզյանը ռեժիսոր։ Բարի առավոտ։ Ոնց եք։ Լավ։ Ձեր տաղավարում լուսավոր գունավոր առավոտյան իհարկե լավ տրամադրությամբ։ Ինչ լավ է։ Շատ հետաքրքիր վերնագիր ունի ներկայացումը, մյուզիկլը, երազանքի պահապանները։ Դուք հանդիսանում եք հենց այդ պահապանները, մինչև այս նախագիծ իրականացնելը։ Դե իհարկե, հենց Ձինայի գլխում ծագել է այդ երազանքը եւ այսօր այդ երազանքի հետևից գնալով ունենք արդեն ներկայացում եւ սիրով պետք է նշեմ, որ արդեն ներկայացման տոմսերը վաճառվել են ու դա Դիանայի հենց այդ ներուժն է ներդրած արդյունքը եւ արդեն հունիսի 4-ին էլ ունենք, 5-ին էլ ունենք եւ որ սենց գնաց արդեն ամբողջ հունիսը ներկայացում կունենանք։ Շատ գիտեք ինքը այնքան բարի նախագիծ է, ի սկզբանե ստեղծվել է բարեգործական նպատակով, առաջին պրեմիերան խաղացել ենք եւ գեներացված տոմսերի շնորհիվ մասիվում բացել ենք Արմատ դրոնաշինության լաբորատորիա դպրոցահասակ երեխաների համար։ Այսինքն մեր հեքիաթը ստեղծել է կրթական կենտրոն։ Այնուհետև խաղացել ենք բարեգործական երեկո մեր զոհված տղաների երեխաների համար Անայ Սարդարյանի հետ օպերայի բեմում։ Այսինքն ինքը ներկայացումը հեքիաթը արդեն բարի է ու ինչպես Արսենը ասաց, այստեղ ոչ թե իմ շնորհիվ, այլ բոլոր մեր գործընկերների շնորհիվ բոլոր են մարդկանց, ովքեր սոցիալական հարթակներում կիսվում են այս նախագծի մասին, ասում են դրա մասին, պատմում են, լուսաբանում են, բոլոր դպրոցների տնօրենների շնորհիվ, մանկապարտեզների, ովքեր ծնողական համայնքում սա տարածում են, որտեղ մենք այո կարող է շատ մեծ պրոյեկտ ստեղծենք, գեղեցիկ հագուստներով, լավ լույսեր դնենք, լեդեր, բայց եթե չլինի այս ամբողջական համագործակցությունը սոցիալական դաշտում, ծնողական համայնքում, մենք չենք կարողանա ստեղծել լավ ներկայացում։ Եվ հետո մեր ծնողները կնստենք, ասեն, լավ ներկայացումներ չկան երեխաներին տանենք, կամ տանում են ու հիասթափվում են, որովհետև թատրոնում գեղեցիկ պրոդուկտ ստեղծելը դա թանքաճույք է, այո, այսօր եւ բնականաբար պետքա տոմսերը լինեն ոչ ծխախոտի տուփի արժեքին, բնականաբար պետքա լինեն այսօրվա 21-րդ դարի երեխային պոկել պլանշետից եւ բերել թատրոն, դու չես կարող ներկայացում խաղալ վարակույրի դիմաց։ Այո, դա պետքա տեխնիկապես հագեցած լինի։ Այդ լեդերը, պրոյեկտորները, լույսերը, ձայնային էֆեկտները, արտիստական խաղը, մենք պետք է այդ երեխեքին իրոք զարմացնենք, որ մեր սցենարում գրված հիմքը, որ կյանքում ամենակարևոր բանը երազանքն է եւ երազանքին հասնելու համար դու պետք է այո ամեն օր աշխատես եւ չդավաճանես քո երազանքին։ Եվ եթե մեր հանդիսատեսը այդ մտքով չպետք է մեր մոտից դուրս գա, ուրեմն մենք իզուր ենք աշխատել։ Ես կարծում եմ իզուր չեք աշխատել, որտեղ մենք հիմա կտեսնենք նաեւ կադրեր հեռուստատիտողին առաջարկենք, հետո վերադառնանք ու շարունակենք։ Բարությունը նման է մի մոմի, որից կարող են վառվել հազարավոր այլ մոմեր։ Ես նրանց վախենում եմ։ Նա շատ վատ էներգիա ունի։ Որտեղից ես եկել, Աղբարքից։ Աղբարքից։ Ուրեմն ես կարող եմ մտապահել աշխարհում ամենագեղեցիկ երազանքը, որը կլինի միայն ինձ։ Գույները եւ վիզուալ ամեն ինչ շատ սիրուն էր։ Ինձ հետաքրքիր է Արսեն, դուք համ ներկայացման ռեժիսորն եք, համ ծաղրածուի կերպարում եք խաղում։
այդ ամբողջ բարդության տակից ոնց եք դուրս գալիս։ Իրականում այդպես ի սկզբանե այդպես չէր նախատեսած, այսինքն ծաղրածուն վերջին պահին որոշվեց, որ պետք է ես լինեմ, ու այդպես իրականում շատ պրոֆեսիոնալ թիմ է աշխատում այս ներկայացման այս պրոյեկտի հետ ու այդքանով շատ ինքը իհարկե բարդությունները իր հերթին, բայց նաև հաճույքը մեծ տեղ է զբաղեցնում ու մի անգամ ինչպես Լևոն Հարությունյանը նշեց, իսկապես ու հետո ֆիքսեցին, որ իսկապես դա այդպես է, որ մեր այս հեքիաթում չկան չար հերոսներ։ Միայն բոլորը, այսինքն բարի հերոսներ են, ովքեր որ կորցրել են ինչ-որ երազանքի, ինչ-որ մի թաքուն, ինչ-որ մի բան։ Եվ բոլոր հերոսները ներկայացման ընթացքում կփորձեն օգնել իրար, որպեսզի այդ երազանքը վերականգնվի Փերու օգնությամբ, կատուների օգնությամբ եւ ուրախություն հանդիսատեսի, ինչպես սկզբում նշեցիք, իսկապես ոչինչ չի խնայվել։ Նույնիսկ այսօր այստեղ գալու ճանապարհին Զինան նոր մտքեր էր առաջացել, որ սա էլ ավելացնենք, սա էլ ավելացնենք, այսպես նոր ներկայացման մտքեր արդեն գալու։ Դա անպայման։ Դրա մասին մենք հաջորդ հանդիպանք խոսենք։ Իդեպ ծաղրածուն շատ երկար երբ այդ ընկերպարներ, որի դերում շատ երկար ենք փնտրում ում դնենք, որտեվ ինքը ասենց ամենա կարևոր կերպարներից մեկն է ներկայացման ու վերջում հասկացանք, որ ես խնդրեցի Արսենին, ասացի Արսեն քեզանից լավ ոչ ոք այդ դերը չի կարող անել, որտեվ մենք օրինակ պարոն գիտնականը Աճպարար Վարդանն է եւ ինքը աճպարարություն անում բեմում, մեր պարուհին բալերինա Անինա, այսինքն մենք իրոք ընտրել ենք մեր տիկնիկներին մարմնավորում են մասնագետներ իրանց ոլորտի ու պետք է ծաղրածու դերասան, ով նաև ինչ-որ չափով կկարողանա ժանգլորություն անել։ Սա մի հեքիաթ է, այսինքն պատմություն է տիկնիկագործի կյանքից, որ գիշերն իր տիկնիկներն արթնանում են։ Եվ այնտեղ կա աղբամանից գտնված մի տիկնիկ, որին ջարդել են ու նա կորցրել է իր երազանքը ու չի ուզում ապրել։ Եւ այսպես բոլոր տիկնիկները իրան ոնց են ոգևորում, կյանքի կոչում ու հավատով լցնում երազանքի հետևից շարժվելու, այս այդ ամբողջ այդ մոխրոտիկի էֆեկտն ենք ստացել բեմում ու մեր Եվ թատերական բոլոր, այսպես ասած, ճյուղերը սինթեզված են, հա, ունենք եւ մյուզիկլ, եւ պարային, եւ աճպարարական մոտեցումներ։ Իդեպ Աննա Ռաշիդովնային կարծում եմ բոլորս ենք հիշում, Աննան Կարապետյան մեր սիրելի, այս պահին իհարկե Միացյալ Նահանգներում է գտնվում, բայց ես այնքանով հաջողակ մարդ եմ իմ կյանքում, որ իրոք հավաքվել են իրանց ոլորտի լավագույն մասնագետները այս շոուի մեջ եւ բարերի բեմադրությունը Աննա Ռաշիդովնայինն է։ Ամեն անգամ, երբ որ տարվա մեջ գալիս է Հայաստան, մենք Աննա Ռաշիդովնային մաքսիմալ օգտագործում ենք բեմադրությունների առումով։ Հետո իհարկե Սվետլանան իր աշակերտուհին որպես պարուսից շարունակում աշխատել, նույն երաժշտական ձևավորումը Դավիթ Նադավթյանն արել, որ ամեն աստղից լնգոց այդ երեխաները պետքա լսեն։ Մաքսիմալ իրոք փորձել ենք այս բոլոր առումներով բազմաժանր ներկայացում ստեղծել, այսօր ընտանիքի տոնն է, ընտանիքի համար։ Սա մանկական չէ, իդեպ։ Ես հենց այդպես էլ նշեցի, սա ընտանիքի համար։ Մեծերին էլ այդ, որտեվ այն ինչ որ մենք տեսանք, սա այն հրաշքն է, որին ասեն, որ ոչ միայն երեխաներն են, հա, ձգտում հավատալու, նաև մեծերն են այսօր կորցրել հրաշքի զգացողությունը, եւ մեծերին ավելի է անհրաժեշտ նման հեքիաթները, քան փոքրերին։ Ցավոք տարիքի հետ մենք տարբեր խնդիրների մեջ ավելի շատ ենք մեր ուղեղը զբաղված պահում ու երբեմն մոռանում ենք տենց պարզ ու պրիմիտիվ բանի մասին ու այս ներկայացումը շատ կարևոր է, որ ծնողը մենք մեր ասելիքները տալիս ենք ծնողին էլ ու այդ ընտանիքի համար ուղղակի չեմ ասում, սա ընտանիքի համար ներկայացում է։ Շատ ճիշտ եք անում, որովհետև վերջին շրջանում մենք հաճախ ենք տեսնում, հա, որ Հոլիվուդը սկսել է նկարահանել մյուզիկլներ, հեքիաթներ, դե մտածում ենք դե լավ, հիմա մի հատ նորմալ ուրիշ բաներ չեն կա, բայց հետո հասկանում ես, որ այդպես չի, որովհետև Հոլիվուդն էլ այսօր հասկացել է, որ աշխարհը հեքիաթի զգացողությունը ամբողջությամբ կորցրել է, բարության զգացողությունը կորցրել է, եւ հենց այդ հեքիաթի եւ մյուզիկլի շնորհիվ է եւ միջոցով է պետք մարդկանց բերել նորից ճանաչելի դարձնել հեքիաթը։ Եվ մեսիջը հենց ներկայացման հենց դա է, որ երազելը կամ երազանք ունենալը դա, չգիտեմ, աշխատանքից հետո նստել երազելու մասին չի, դա մեր կենցաղում, մեր ապրելակերպի մեջ հենց այդ երազանքի, երազելու դրսևորումները կան ու պիտի լինեն ու դրանով է, որ գեղեցիկ, հաճելի եւ կիրթ միջավայր է ձևավորվում։ Ներսում լույս ունենալն է, էլի։ Իսկ դուք ինչի մասին եք երազում։ Ինչ երազանքներ ունեք։
Անկեղծ ես շատ եմ երազում տեսնել տիեզերքը։ Ու իմ տղան ասեց, ես քո երազանքը կիրականացնեմ, ու ես հավատում եմ իմ տղային։ Ես ուզում եմ տեսնել։ Վերջին փորձերից հետո էլ ավելի մոտենում ենք երազանքին, կարծում եմ։ Այո, այսինքն ամեն ինչ տանում է դրան։ Մենք շուտով կունենանք տուրիզմ դեպի տիեզերք, հնարավոր է, միգուցե Դու արդեն կարող ես իմ տղան ինձ խոստացել է, իսկ ես իմ տղային հավատում եմ։ Իսկ դու Իմիջիալուց Զինայի տղան էլ է ներգրաված եւ շատ հրաշալի էլի է, ինչպես ծաղրացուի դեպքում Զինան վերջում ինձ առաջարկեց, դույնը տղայի դեպքում վերջում ես առաջարկեցի։ Այո, ես դեմ էի, կատեգորիկ, որտեվ ես ասում եմ, ես այդքան լարված, ծանրաբեռնված, որպես մայր չեմ ուզում այս պրոյեկտի մեջ լինել, էլի, որ մտածես հանկարծ տղատ ոնց խաղաց, ոնց խոսեց, ասում եմ, արդեն խնդրում եմ ինձ ազատի այդ ներվից մայր չլինեմ այս պրոյեկտի մեջ։ Վերջում երկար փորձեցինք մի քանի բալիկներ, բայց Արսենը որպես բեմադրող ռեժիսոր կանգնեց տղայիս վրա։ Եվ չենք զղջում հաստատ։ Մեծ հպարտությամբ նաև ասեմ, որ գլխավոր դերերից մեկը պարոն Լևոն Հարությունյանի հետ, այս պահին մեր էկրաններում չկա, չենք տեսնում, բայց գլխավոր դերակատարը Լևոն Հարությունյանն է, մեր տեխնիկագործը։ Եվ երկրորդ հերոսը իմ տղան է Մարվին Մանուկյան։ Իսկ ընդհանրապես ես շատ ուզում եմ ասել մեր հովանավորի մասին։ Մեր հովանավորը մեր հանդիսատեսն է։ Եվ որքան հանդիսատեսը մեր լինի ակտիվ, ձեռք բերի տոմսեր մասնակցի ներկայացումներին նախ իրենց համար, դրանով նաև նպաստում են պրոյեկտի զարգացմանը եւ այն բոլոր բարեգործական ծրագրերին, որ մեր հեքիաթը պլանավորում է ապագայում ունենալ։ Զինա, շատ հետաքրքիր բան ասեցիր եւ ներկայացումները սկսում եմ մայիսի 21-ին, այնուհետեւ հունիսի 4 եւ 5-ին, որովհետեւ 21-ի տոմսերը սպառվել են, այո։ Քանի որ հունիսի 4-ին իմ դստեր ծնունդն է եւ այդ օրին արդեն պլանավորել է իր ընկերուհիներիդ ինչպես անցկացնել, ես խոստանում եմ դառնալ հովանավորի մի մասը եւ գնել տոմսեր եւ իմ դստերը բերել հենց այդ ներկայացմանը, որպեսզի ինքը եւ ունենա իր ներդրումը ներկայացման կայացման եւ նաեւ ոգեվորվի այդ հրաշքով։ Ինչ լավ, շնորհակալ եմ։ Իսկ ես մենակ ուրախությամբ ձեզ կհյուրընկալեմ մեր։ Ես ուզում եմ ձեզ նվիրել նաեւ տրամադրություն ու էմոցիա Իջևանի Սափոր Սպիտակ գինին 21-ին արդեն ներկայացումից հետո երեխաներին չէ, բայց դուք մեծերով կբացեք, կնշեք, որտեվ յուրաքանչյուր ստացված գործ դա եւս մեկ հաղթանակ է եւ հաջորդում է արդեն դրան հաջորդ պրոյեկտներն ու հաղթանակները։ Սա ձեզ մեր գործընկերոջ կողմից եւ դուք երեխաներին նվիրում եք էմոցիաներ, ես էլ ձեզ եմ ուզում նվիրել էմոցիաներ, բացիկներ, պոստքարտեր, որոնք մեր իրականություն են կամած փորձում վերադառնալ արև բացիկների շնորհիվ։ Այստեղ հայտնի երգերից եւ բանաստեղծություններից ֆրազներ են, որոնք նախատեսված են սիրելի մարդկանց նվիրելու համար, կամ ծաղիկների, կամ նվերների հետ, կամ պարզապես։ Զինա, եւ ուզում եմ քեզ նվիրել մի բառեր Արսեն Սաֆարյանի երգից, որը կարծում եմ մի քիչ խորհրդանշական կլինի քեզ համար։ Քո ճամփի արահետներն ինձ ծանոթ, նորից բերում են ինձ քեզ մոտ։ Սա երազանքին նորից բերելու բառերն են, որոնց դու նորից ես վերադառնում։ Սա շատ կարևոր է։ Սա քեզ։ Եվ իհարկե ռեժիսորն է նվիրենք Հայկոյի երգի խոսքերը, երազս կատարվել է, սրտումս ես։ Շնորհակալ։ Սա կամ պահեք ձեզ, կամ նվիրեք ձեզ համար հարազատ մարդկանց։ Հիանալի։ Շնորհակալություն ձեզ։ Սիրունա։ Մեծ հաջողություններ ենք մաղթում ներկայացմանը եւ ձեր գործային եւ հիշեցնեմ, որ մայիսի 21-ին ներկայացումը կլինի Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում, սակայն բարեբախտաբար եւ ցավոք սրտի միևնույն ժամանակ տոմսերը սպառված են, բայց ելի հերոստադիտողներ հունիսի 4-ի եւ 5-ի համար կարող եք ձեռք բերել եւ հեքիաթ պարգևել ձեր երեխաներին եւ ինքներդ ձեզ, այո։ Հիմա կլինի կարճատև դադար, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։